մի զարմանալի հանդիպում եղավ, հանդիպեցի տղայիս դիրքերում։ Կարծեմ նախավերջին առաջնադիրքն էր, որտեղ ինքն էր, ինքն էլ չգիտեր, անակնկալ էր իր համար, արդեն համարյա մթնում էր, երբ իրեն տեսա, ինձ ինքը հեռվից տեսավ, վազելով մոտեցավ, այդպես գրկախառնվեցինք էլի, շատ հակասական հույզեր, տրամադրություններ, որ ես դժվարանալու եմ բացատրել, ներկայացնել չեմ կարողանում։ Գիտեք, ես որ տղայիս մոտ միշտ ինձ շատ զգաստ եմ պահել։ Ես իրեն տեսնում եմ, միշտ զգաստանում եմ։ Որոշակի տարիքից ստաց, պատանեկությունից ես փորձել եմ, մենք իրար հետ շատ ջերմ ենք, բայց նաև զգաստ։ Երևի իմ մեղքն է, որ չեմ կարողացել, չենք կարողանում մեր զգացումները արտահայտել, անգամ այդ պարագայում մի տեսակ։ Ես հիշում եմ շատ կարևոր շարֆ ունեի տաք, դա փոխանցեցի իրեն, շատ լավ էր, որովհետև գիտեմ ինքը մի քիչ այստեղից ավելի շատ է մրսում։ Նստեցինք, զրուցեցինք իրենց բլինդաժում, իրենց բլինդաժ իրենք մի քիչ VIP էին անգամ սարքել այնտեղ, կարծես կամին կար, բան կար, շատ շատ գեղեցիկ էր այդպես։ Ինչքան ժամանակ շատ չկար, մի քանի։